Ինքնաարդարացումը պետք է մերժվի մեր կյանքից։ Ոչ ոք պիտի ինքնաարդարացման մի պահ անգամ չունենա։ Սխալը չես արել, մեղք ես գործել, ինչ որ արել ես, պատասխանատու ես, կրի դա։ Մի վախեցի ասելու դա, մի վախեցի ներողություն խնդրելուց, մի վախեցի ոչ մի բան քեզնից ավելի մեծ, այսինքն քո գաղափարից ավելի մեծ չի կարող լինել։ Սա պետք է այդ ինքնաարդարացման ախտը մենք վերացնենք մեր կյանքից, վերացնենք։ Ամբողջ պրոբլեմները տեղից են գալիս։ Մեր պատկերացրեք, հիմա քաղաքական չի սա, սա վերլուծում ենք։ Հիմա ասենք 3 հոգի ֆրանսիացի են, գերմանացի են կամ ուրիշ ազգի ներկայացուցիչ են, նստած քննարկում ենք Հայաստանի վիճակը, օրինակ, ինչ է լինում, այս դարավոր պատմական ժողովուրդը եւ այլն, այս կորուստների մեջ, այսքան արյունի մեջ, ցավի մեջ, ինչու է այդպես լինում։ Որովհետեւ պատասխանատու մարդը փոխարեն մեղքը ընդունելու սկսեց ինքնաարդարանալ։